Միայնքը պատասխան եմ այդ հարցին ու խնդրում։ Ուրեմն ասեմ, հստակ տեղեկություն, որ ունենք զորամասը ինքնակամ թողած զինվոր, այդ փաստի արդիվ սկսվել է քննություն, որի շրջանակներում գնահատական կտրվի նաև այն հանգամանքին, թե ինչն էր պատճառ հանդիսացել զորամասը ինքնակամ թողնելու։ Եթե կպարզվի, որ տվյալ բարձրացրած ահազանգը համապատասխանում է իրականության, դրան կհետևեն խիստ պատիժներ, որովհետև մեզ են մտահոգում վերջին ժամանակահատվածում, ենթադրում եմ, կարող ենք նաև ասել տարիներ շարունակ, մենք նման բան չենք լսել, որ այսպիսի խնդիրներ կան, եթե կա, հետևապես այդ ամբողջ լրիվ բազմակողմանի օբյեկտիվ քննության շրջանակներում նաև ուսումնասիրության առարկա կդառնա իր կողմից նշած հանգամանքը։ Ես եկեք, քանի որ քննություն է ընթանում, ես քննության մանրամասների մեջ չմտնեմ և վստահեցնում եմ ձեզ, մեզ համար ձեռնտու է, որպեսզի բոլոր հանգամանքները իհայտ կան, այդ թվում, եթե իրենք պարունակում են ճշմարտություն կապված զինվորի նկատմամբ բռնություն գործադրելու հետ։ Դրա համար եմ ասում, հարազատները ահազանգում են, բայց երբեմն լինում են դեպքեր, երբ որ այլ պատճառ է լինում, օրինակ, զինվորը ինչ-որ պատճառով գնացել է, սակայն որպես պատճառաբանություն վերում է հրամանատարի կոպիտքով, ծառայակիցների վերջում պարզվում է մեկ այլ բան։ Հիմա ես ձեզ ուղղակի ասում եմ, որ պաշտպանության նախարարից սկսած ամբողջ գերատեսչությունը բոլորը շահագրգռված են, որպեսզի պարզվի իրականությունը, և եթե լինի իրական զինվորի նկատմամբ փոքրինչ նույնիսկ բռնության գործադրման փաստ, ապա կտեսնեք դրա հետ։ Հրամանատարը ինչով է զբաղված եղել, տեղյակ չէ՞ ուրեմն։ Հրաման եմ ասում, հիմա թույլ տվեք, բնականաբար զինվորը արդեն ներկայացվել է քննության և այդ ամեն ինչը կպարզվի։ Գնամ էլի, ես ասացի, որ մի հարց եմ պատասխանել, մի հարց։ Իսկ սահմանային իրավիճակով այս պահին ոչ կգնահատեք Հայաստանի։ Այս պահին ես քանիցս ասել եմ, եթե լինում են